Եկեք աշխարհին տիրելու համար զենք եւ ռումբեր չօգտագործենք, օգտագործենք սեր եւ գուտ։ Խաղաղությունը ժպիտով է սկսվում։ Մայր Թերեզայի այս խոսքերը բնաբան եւ խորագիր են դարձել հայ առաքելական եկեղեցու Բուգարաս թեմի երիտասարդական կազմակերպության հերթական ձեռնարկի համար։ Հայաստան եւ հարևաններ խաղաղության փնտրտուք ծրագրի շրջանակում եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղան բարեգործական հիմնադրամն աջակցել է եկեղեցասեր երիտասարդների նախաձեռնությանը եւ Լոռվա Կուրթան եւ Վարդաբլուր համայնքներում ավագդասարանների աշակերտների համար խաղաղության թեմայով դասընթացներ կազմակերպել։ Ծրագիրը երիտասարդական նախաձեռնություն է, դա իսկ վկայում է նրա մասին, որ երիտասարդները արժևորում են թեման։ Ծրագիրը նախապատրաստում է եւ աշխատում է երեխաների հետ։ Նախապատրաստում է երեխաներին, հաղորդակից է դարձնում խաղաղության արժեքին երեխաներին։ Մենք իմացանք, որ համայնքներում երբեմն լինում են նաև բռնության դեպքեր, որոնք նաև ողբերգական ավարտ կարող են ունենալ։ Խաղաղությունը ժպիտով է սկսվում ծրագիրը խնդիր ունի պատանիների շրջանում տարածել քրիստոնեական խաղաղասիրության եւ խաղաղ հարևանության կարեւորությունը, ընդգծել, որ ցանկացած խնդրի, անգամ միջանձնային կոնֆլիկտների կարգավորման համատեքստում անփոխարինելի են հանդուրժողականության եւ խաղաղասիրության գաղափարները։ Այս սեմինարը ինձ այնքանով օգնեց, որ հասկացա ինչից կարող են առաջանալ կոնֆլիկտները եւ ինչպես կարող եմ կանխել դրանք։ Համաձայն եմ որոշչապով, որ ասենք, եթե մենք անընդհատ ժպտանք, մեկս մյուսին չվիրավորենք նաեւ, ծիջենք, չի լինի, ասենք, վեճեր, տվյալ բաներ եւ խաղաղություն կտերի աշխարհում։ Լինում են կոնֆլիկտներ, որ, ասես, թեթև պատճառներից են առաջանում, այս դասընթացներից մեկ ես հասկացա, թե ինչպես կարողանանք այդ կոնֆլիկտներից դուրս գալ, ու եթե մի շրջապատում կոնֆլիկտներ լինի, կփորձեմ այդ կոնֆլիկտները ինչքան կկարողանամ լուծել։ Ծրագրի ղեկավար Վահե Խաչիկյանի խոսքով անհանգստացնող փաստը այն, որ Հայաստանի Հանրապետությունում ահագնանում է միջանձնային կոնֆլիկտների պատճառով վեճերի, սպանությունների եւ սպանության փորձերի թիվը։ Վերջին շրջանում ահազանգող են հատկապես դպրոցականների եւ երիտասարդների մասնակցությամբ դեպքերը։ Ծրագիրն իր առաջին քայլերը սկսեց Կուրթան եւ Վարդաբլուր համայնքներում, քանի որ վերջերս այս համայնքներում վիճաբանության հետևանքով սպանություններ են տեղի ունեցել։ Նման ներգրավվածություն չենք ակնկալում, ոչ ծրագրային թիմը, ոչ տարածաշրջանի քահանան չեն պատկերացնում, որ հենց այն թիրախումբը, որ մենք ընտրել էինք, ու նաև տղաների ներգրավվածությունը ծրագրին, ովքեր հիմնական կոնֆլիկտային թիրախումբ են հանդիսանում կոնֆլիկտների, նրանց ներգրավվածությունը ծրագրին ու նման շահագրգռվածությունը մեզ ապացուցեց, որ ծրագիրը իրոք տեղին էր եւ ժամանակին։ Համայնքների դպրոցականները մասնակցեցին դասախոսությունների, սեմինար քննարկումների, եղան հանդիպումներ հոգևորականների հետ։ Ծրագրի ավարտն ազդար արվեց Վանաձորում, որտեղ տեղի ունեցավ խորհրդանշական ֆլեշմոբ։ Խաղաղությունը ժպիտով է սկսվում կարգախոսով։ Վահե Խաչիկյանի խոսքով ծրագիրը շարունակական կլինի եւ կընդգրկի նաեւ մարզի այլ քաղաքներ եւ համայնքներ, կամ նաեւ հերահար նպատակներ ստեղծելու պատանեկան խաղաղության ակումբ Peace Club, որը հնարավորություն կընձեռի այս ոլորտում առավել արդյունավետ եւ ընդլայնված գործունեության։ Յաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական Կյանք։